Բարև բոլորին, եթե դուք դեռ չեք դիտել մեր նախորդ դասերը, ապա անպայման դիտեք, բաժանորդը գրվեք ալիքին, իսկ մենք անցնենք CSS-ի մեր հաջորդ դասին։ Դե ինչ, գնացինք, այստեղ ստեղծում ենք մեր lesson 8-ը և մեր պրոյեկտը բացում ենք տեքստային խմբագրիչի մեջ, ջնջում ենք նախորդ դասից մնացած ամեն ինչը, և մեր պրոյեկտը բացում ենք բրաուզերում։ Այս դասի ընթացքում խոսելու ենք CSS-ի մի շատ կարևոր հատկության մասին, որը ձեզ շատ է պետք գալու հետագայում կայքեր հավաքելու ընթացքում։ Այդ հատկությունը CSS-ի overflow հատկությունն է։ Թե ինչ է overflow-ն, մենք հիմա գնանք։ Այստեղ եկեք ստեղծենք ինչ-որ div, որի կլասը կլինի somDiv, և մեր div-ի մեջ կունենանք մեկ այլ div, որի կլասը կլինի somDiv2։ Save ենք անում, գնում ենք CSS, ստանում ենք մեր somDiv-ը, և այստեղ գրում ենք, որ մեր somDiv-ը պետք է ունենա 500 pixel լայնություն և 500 pixel բարձրություն, պետք է ունենա background-ը save գույն, անտեսնում ենք մեր div-ը, և վերցում ենք մեր somDiv2-ը, և այստեղ գրում ենք, որ մեր somDiv2-ը պետք է ունենա width-ը 700 pixel, height-ը 700 pixel, իսկ background-ը պետք է լինի կարմիր։ Ահա, շատ լավ, հիմա եկեք հասկանանք, որն է overflow-ն և որն է իր ֆունկցիան։ Այստեղ գրենք padding 10 pixel, որպեսզի մեր save div-ը տեսնենք, մենք նախորդ դասի ժամանակ անցել ենք, թե որն է padding-ը։ Հիմա տեսնում ենք, որ այս երկրորդ div-ը բարձրացել է իր ծնող div-ի վրա, հա, այսինքն այս somDiv2-ը բարձրացել է somDiv-ի վրա և ամբողջությամբ ծածկել է նրան։ Միայն մենք padding-ի շնորհիվ կարողացանք տեսնել ներքևի div-ը։ Իդեպ, եթե մենք այստեղ գրենք margin 10 pixel, մենք չենք տեսնի ներքևի save div-ը, ինչի, որովհետև մենք div-ը տեղից կշարժենք, իսկ padding-ի դեպքում մենք div-ը տեղից չենք շարժում, պարզապես նրան ներքին լիցք ենք տալիս, այսպես ասած, դե ինչ անցնենք առաջ։ Հիմա եթե մենք այստեղ գրենք overflow և նշենք hide-ն, save անենք, տեսնենք, որ somDiv2-ը ինչքան որ դուրս էր մնում somDiv-ից, այդ մասից կտրվել է։ Եթե մենք այստեղ ավելացնենք, օրինակ 1200 pixel-ը 1200 pixel-ի վրա, save անենք, միևնույնն է, ոչինչ չի փոխվի, ինչի, որովհետև մենք կտրել ենք այդ հնարավորությունը, այսինքն 500 pixel լայնությունից և 500 pixel բարձրությունից դուրս ոչինչ չի երևում այստեղ։ Եթե մենք այս կոդը comment անենք և save անենք, կտեսնենք, որ սա մեր կարմիր div-ն է, իսկ սա մեր save։ Եթե մենք վերադարձնում ենք overflow hide-ն արժեքը, տեսնում ենք, որ 500 pixel լայնությունից և 500 pixel բարձրությունից դուրս ոչինչ չի երևում։ Overflow-ն ունի մի քանի արժեքներ, առաջին դա hide-ն է, երկրորդը դա scroll, որը մեզ հնարավորություն է տալիս ստեղծել scroll և այս div-ի մեջ կարողանալ տեղաշարժվել։ Եթե օրինակ մենք այստեղ տեքստ գրենք, ինչ-որ տեքստ լինի, 1200 բառից բաղկացած, save անենք, ապա տեսնում ենք մենք այս տեքստ այստեղ իր ողջ լայնությամբ և բարձությամբ սքրոլի հաշվին։ Այս սքրոլը որովից է կապ չունի բրաուզերի սքրոլի հետ, այս սքրոլը մենք ինքներս ենք ստեղծում overflow scroll նշանակությամբ։ Ահա, տեսնում ենք, որ սքրոլը շատ լավ աշխատում է, ահա, տեսնում ենք, մեր div-ը 10 pixel padding-ի արել բոլոր կողմերից, իհարկե աջ կողմի padding-ը չի երևում, որովհետև սքրոլը այս աջ կողմի սքրոլը ամբողջությամբ զբաղեցրել է։ Իր երրորդ նշանակություն դա overflow git x նշանակությունն է, եթե մենք այստեղ տանք hide-ն և save անենք, ապա կտեսնենք, որ ներքևի սքրոլը ամբողջությամբ կորավ։ Ինչպես հիշում ենք, x-ը մեր մոտ հորիզոնական էր, իսկ y-ը ուղղահայաց է։ Հիմա եթե մենք այստեղ գրենք overflow y hide-ն, տեսնում ենք, որ մենք հորիզոնական սքրոլ ունենք այստեղ, բայց տեսնում ենք, որ ուղղահայաց սքրոլ չունենք։ Հետևաբար մենք ունենք այստեղ overflow y և overflow x։ Այստեղ գրենք, որ x-ը դա հորիզոնականն է, իսկ այստեղ գրենք, որ y-ը դա ուղղահայացն է։ Ահա, հիմա ներկապային տեսնում ենք, որ մենք չունենք որովիցե սքրոլ, ոչ ուղղահայաց, ոչ հորիզոնական։ Ինչպես հասկացանք, այս կարճ գրելաձևը overflow scroll վերաբերվում է երկուսին, և եթե մենք գրում ենք overflow hide-ն, նույնպես վերաբերվում է երկուսին, և x-ին, և y-ին։ Այսինքն մենք այստեղ ունենք երկու ճանապարհ, կարող ենք աշխատել կամ x-ի կամ y-ի հետ, կամ կարող ենք աշխատել միաժամանակ երկուսի հետ։ Overflow-ն ունի այս նշանակությունները։ Սա ավելով հասկանալու համար հիմա մի փոքր paint-ում նկարեմ։ Պատկերացնենք, սա մեր առաջին div-ն է, այսինքն ծնող div-ն է, իսկ սա մեր երկրորդ div-ն է, որը գտնվում է ծնող div-ի մեջ, այսինքն հետևաբար այս div-ի
երեխան է համարվում։ Այստեղ մենք նշենք, որ սա սևն է, իսկ սա կարմիր է։ Ինչ է այստեղ կատարվում, երբ որ մենք գրում ենք overflow hide-ն ու նշում ենք բոլոր կողմերից, բրաուզերը բռնում եւ ջնջում է այս մասերը։ Իհարկե իրականում բրաուզերը դրանք չի ջնջում, պարզապես թաքցնում է user-ի աչքից, հա։ Այսինքն այս մասը, որը որ դուրս է մնում այս save div եզրագծից, բրաուզերը թաքցնում է։ Եթե մենք հիմա սա նայենք կոդով, մենք կտեսնենք, որ իրականում բրաուզերը թաքցնում է, սակայն այդ div-ը կա եւ ունի այդ չափերը։ Դե ինչ, հուսով եմ նկարով պարզեր, սա փակենք, անցնենք կոդերին, բացենք մեր inspect element-ը եւ այստեղ նայենք։ Հա, տեսնում ենք, մենք այստեղ ունենք div, sum div, որը այս ամբողջն է, եւ ունենք sum div 2, որը իրականում 1200 պիքսելը 1200 պիքսելի վրա է, այսինքն 1200 պիքսել լայնություն եւ բարձրություն, բայց բրաուզերը թաքցրել է մենզանից եւ ցույց է տալիս միայն այն հատվածը, որը որ մեզ հասանելի է։ Եթե մենք հիմա այս scroller comment անենք եւ պարզապես գրենք hide-ն, նայենք, տեսնենք, որ այստեղ ոչինչ չի փոխվում։ Ահա, տեսնում ենք, եթե մենք մի քիչ browser-ը մեծացնենք եւ այսպես նայենք, ահա, տեսնում ենք այս ողջ կապուտ տարածքը, որը ներկապային կա browser-ի մեջ, դա մեր div-ն է։ Սակայն մենք դա չենք տեսնում, որովհետեւ browser-ը փակել է դա, ինչու է փակել, որովհետեւ մենք այստեղ ունենք overflow hide-ն։ Եթե մենք այս hide-ը հեռացնենք եւ սնանք նույնպես հեռացնենք, տեսնենք, որ մեր div-ը առանց որոշի խնդրի աշխատում է։ Դե ինչ, հուսով եմ պարզ էր overflow-ի թեման։ Եթե կլինեն հարցեր, կարող եք գրել վիդեոյի մեկնաբանությունների բաժնում, ես բոլորիդ հարցերին կպատասխանեմ։ Չենք մոռանում վիդեոյին սեղմել like, բաժանորդագրվել ալիքին եւ միանալ Telegram-ին։ Շնորհակալություն դասը դիտելու համար, միշտ նոր հանդիպում, հաջողություն։